Գյումրի կատարած աշխատանքային աճի շրջանակներում լրագրողների ընտրությամբ նախագահ Վահագն Խաչատուրյանը անդրադարձել է Տավուշահանուն հայրենիքի շարժման մասնավորապես։ Նախորդին Բաղրամյան պողոտայում տեղի ունեցածին, որի հետևանքով կան մի շարք վիրավորներ, նախագահը նաև փաստեց, որ վերջին օրերին այցելել է սահմանազատված տարածքներ և առաջին անգամ իր աչքով տեսել, որ ունենք սահման։ Իրականում պետք է ամեն ինչ տեղի ունենա իրավական դաշտում, օրենքի շրջանակներում, և մենք անգամներ, շատ անգամներ զգուշացրել ենք, և պատասխան մարդիկ, ովքեր որ կազմակերպել են միտինգները, որ զերծ մնացեք ավելորդ դարվածությունից, առավելևս իշխանության ներկայացուցիչների նկատմամբ օրինազանցություն մի արեք, բայց ցավոք սրտի իրանց սպահվածքը այր էր, և ոստիկանները, ուժային կառույցները ստիպված էին իրականում անել այն գործողությունը, որ իրանք պարտավոր էին անել։ Եվ ուզում եմ նորից ձեզ խնդրել, վստահ եղեք, որ իշխանությունը, կառավարությունը, գործադիր մարմինը, օրենսդիր մարմինը, մենք որևէս ոչ մեկս հակված չենք մեր որևէ քաղաքացուն վիճակը վատացնենք կամ որևէ ավելորդ խնդիրներ ունենան կամ իրեն ստիպված լինենք ուժով կարգի հրավիրել։ Եկել եմ սահմանազատված տեղ, ուզում էի հասկանալ իրավիճակը ոնց է։ Առաջին անգամ իմ աչքով տեսել եմ, որ մենք ունենք սահման մեր ձեռքով կառուցված, այսինքն փշատ արել են, հիմա մենք ավելի բարեկարգ կդարձնենք, և մեր սահմանապահները կանգնած են, դիմացում ավելի հեռու ոչ տեսաների, սովորական հեռադիտակով տեսաների ադրբեջանցի սահմանապահներն են կանգնած, մեքենաները երթևեկում են, ճանապարհը երթևեկելի է, անցել եմ երեք գյուղերով, և տեսնում եմ, որ նոր ճանապարհ են կառուցում շրջանցող, որպեսզի մեր քաղաքացիներին անվտանգ լինի։